Հանրությունը հատկապես հաճախ է խոսում այն մասին, որ մենք գնում ենք խաղաղության դարաշրջանի, մենք խաղաղություն ենք ուզում հաստատել Ադրբեջանի հետ։ Երեք այն ինչ կատարվեց Արցախում, կարող ենք ասել, որ ճիշտ հակառակի այսինքն Ադրբեջանի ոչ խաղաղական ձգտումների մասին։ Ես ուզում եմ ասել, որ ցավոք սրտի մենք ինչքան խոսում ենք խաղաղությունից եւ խաղաղասիրությունից, այդքան մենք ստանում ենք պատասխան ագրեսիա։ Ես չեմ հիշում որևէ դեպք, որ մեր մեկնած խաղաղության ձեռքը adekvat ընդունվի։ Իհարկե, ես չեմ կարող ասել, որ խաղաղության մասին չխոսենք, այլ ընդրանքը ինչ կարող է լինել, բայց այնուամենայնիվ մենք պետք է նաև փաստ արձանագրենք, որ խաղաղապահների առկայության պայմաններում խաղաղապահների ներկայությամբ սպանվում է հայ երիտասարդ, եւ երկուսը վիրավորում են հենց երեք։ Ու սա այն խորհրդանշական օրը, երբ որ մենք կյանքի գնով կարողացանք նոյեմբերի 9-ին կանգնեցնել պատերազմը եւ վերջ տալ 44-օրյա մղձավանջին, այս ֆոնին մարդասիրական արժեքներից խոսող քաղաքակիրթ մարդկությունը լուրը նայում է, թե ինչպես է Ադրբեջանը հրավառություններով տոնում մարդասպանության իր տոնը եւ մեր հայրենազրկման իր տոնը։ Ուզում եմ ասել, որ իսկապես աշխարհը մեզ մենակ է թողել, մենք մենակ ենք մեր ողբի մեջ, մենք մենակ ենք մեր բոլոր ցավերի մեջ, եւ այս առումով ես չեմ կարող նույնիսկ ասել, թե հիմա մենք ումից ինչ կարող ենք պահանջել, որովհետեւ տրամաբանորեն քաղաքակիրթ հանրությունը, քաղաքակիրթ մարդկությունը պետք է դատապարտի Ադրբեջանի ցանկացած գործողություն, եւ դա պիտի անի նաեւ Հայաստանը առաջի հերթին, որովհետեւ Հայաստանը եթե չի իրականացնում իր այսպես ասեմ, ագրեսիվ քաղաքականությունը քարոշչական, մենք պատասխանը ստանում ենք այդպիսի լղոզված վերաբերմունք, որ եթե նույնիսկ դուք չեք կարևորում նման իրադարձությունների դատապարտումը, հետևաբար ինչ եք ուզում աշխարից։ Սա շատ վատ մոտեցում է, մենք պետք է վերանայենք ու փոխենք այս մոտեցումը, եւ միաժամանակ մենք պետք է պահանջատեր լինենք։ Ռուս խաղապահները կանգնած հայեն սպանում ադրբեջանցիները, ինչ է անում ռուսական կողմը, ինչ է անում աշխարհը դրա մասով։ Այսինքն մեզ համար պետք է շատ կարևոր լինի մարդու կյանքը, մարդու հիմնարար իրավունքը, կյանքի իրավունքը խախտվում է, եւ ընդ որում քաղաքացիական անձնավորություն է եղել սպանվողը, նա շինարարությամբ է զբաղված եղել, եւ չի եղել որևէ ռազմական կամ ագրեսիվ որևէ գործողություն, որ կարող էր դրդել նման քայլի։ Ես կարծում եմ, որ այնուամենայնիվ ադրբեջանական ագրեսիան այս օրինագործողություններով փորձում է ճակերտներում մատաղ անել հայերին, իրենց հաղթանակին, ինչը շատ վատ է, եւ սա պիտի աշխարհը դատապարտի։ Իշխանության արձագանքը ընդհանուր առմամբ մեր պետական խոսքը, որը որ հնչել ազդեցության նոր քիչ առաջ ազգային ժողովի նախագահը ասում էր, որ դատապարտում ենք մեկ նախադասություն կամ մեկ բար, մեկ բարձ նախադասություն։ Սա նորմալ է դիտի։ Ես կարծում եմ, որ դատապարտում եմ արտահայտությունը միայն, բավարար չէ, ինչու, որովհետև այդ դատապարտումը պիտի լինի օպերատիվ, պիտի լինի ինքնաբուխ, այլ ոչ թե հարց ու պատասխանի ձևաչափով, եւ այդ դատապարտումը պիտի լինի նաեւ համայն աշխարհի մարդկության հասանելի լեզվով եւ մարդկությանը հասանելի եղանակով։ Այսինքն այդ դատապարտման տեքստերը պետք է ուղարկվեն բոլոր կառույցներին, պետք է աշխարից պահանջենք նաեւ դատապարտում նման օրինակ երևույթի, որովհետեւ աշխարը աչքերը փակում է, ասում է, որ ռուս խաղապահները ձեզ մոտ են, մենք այլևս ոչինչ չունենք անելու, բայց արդեն երկրորդ դեպքն է, չէ՞, ռուս խաղապահի ներկայությամբ կրակ է արձակվում։ Սա երևույթ է, որ պիտի իր գնահատականին արժանանա, եւ ես հուսամ, որ ռուսական կողմն էլ օպերատիվությամբ գոնե աչքի կընկնի եւ վերաբերմունք կարտահայտի, որովհետեւ սա ապտակ է նաեւ ռուսական կողմին։ Այսինքն իրենց խաղապահները ստայցիան չեն կարողանում խաղաղություն պահել։ Սա շատ վատ նախադեպ կարող է դառնալ, եթե մենք թողենք սա անհետևանք։